Ամեկ+ լրատվական կայքի Գագիկ Եղիազարյանն է հարցնում. Ինչպես է պատահում, որ Հայաստանի Հանրապետության տարածքում զոհված զինվորիդին հանձնում են Բաքվում կամ Շուշիում։ Ես ճիշտն ասած հարցի մեջ գուցե ինչ-որ նրբություն այդքանի ճիշտ չեմ հասկանում, բայց այն դեպքերում, երբ խաղաղապահների միջոցով փոխանցումը տեղի ունենում, ասենք տեղի է ունենում կամ խաղաղապահների պատասխանատվության գոտում, կամ ասենք գիտեք ինչպես է լինում, որ խաղաղապահների ներկայացուցիչը, երբ որ Բաքվում է լինում, հանձնվում է նրան և նա բերում է Երևան։ Գուցե հարցի մեջ ինչ-որ այլ կոնտեքստ կա, ես ճիշտ չեմ ըմբռնում։ Արմ Դեյլի ԵՄ կայքի լրագրող,